Ողջույն, սկսում ենք նոր ֆորմատ Seven Beauty-ում ոչ մոգություն թեմայով։ Ինչ եք տեսնելու մեր եթերում։ Beauty ոլորտի գաղտնիքների բացահայտում, մասնակցին հետաքրքրող հարցերի պատասխաններ եւ իհարկե մասնակցի ոճի փոփոխություն։ Այժմ ողջունենք մեր գեղեցկուհի մասնակցին։ Խնդրում եմ։ Շնորհակալ եմ, ես Սիլվին եմ։ Իմանալով առաջարկի մասին շատ ուրախացա եւ որոշեցի մասնակցել։ Համոզված եմ շատ հրաշալի արդյունք ենք ստանալու։ Ուրախ եմ, Սիլվի ջան։ Իսկ դուք ինչ մասնագետ եք։ Ես մասնագիտությամբ կոսմետոլոգ եմ։ Այսինքն beauty ոլորտի հետ կապված։ Այո, այս ոլորտի հետ կապված շատ սիրում եմ մեր ոլորտը, շատ հետաքրքիր է եւ բազմաժանր։ Ճիշտ եք։ Իսկ ինչպես եք պատկերացնում այսօրվա մեր եթերը։ Այսինքն մեր հաղորդման անունը ոճի մոգություն է։ Այսինքն հենց ինքը անունը պարզ է, չէ՞, ինչ ենք Beauty ոլորտում հենց այդ է, որ պետք է ստանանք այն ոճը, գլխավոր շարժառիթը։ Համոզված եմ, որ այսօր կստանանք ամենագեղեցիկ տարբերակը իմ, որը ինձ եւ մնացած աղջիկների համար շատ հաճելի է։ Ուրախ եմ, Սիլվի ջան։ Իսկ ինչպես ես դուք ես պատկերացնում։ Որպես այսօր կանենք դասական տարբերակով, մինիմալի մեջ, հետաքրքիր դիմահարդարում եւ մնացածն էլ կանենք սանրվածք, արդեն թեթև, որը ինձ կարծում եմ մազերի շամը։ Այսինքն դու քեզ այդպես ես տեսնում։ Այո, համահունչ Թե ինչպես քեզ կպատկերացնեին եւ կփոխեն մեր մասնագետները, կարող եք տեսնել մեր գեղեցկուհուն, բնականից, շատ գեղեցիկ եւ նուրբ դիմագծերով։ Համոզված եմ, որ լինելու է շատ հետաքրքիր։ Միանշանակ, վստահում եմ ձեր մասնագետներին։ Եւ գեղեցիկ եթեր։ Միանշանակ։ Մեր եթերում նաեւ մեր մասնակիցները կարողանում են 3 հարց տալ beauty ոլորտի հետ կապված, որոնց պետք է պատասխանեն մեր մասնագետները։ Ինչ 3 հարց ունես քեզ հետաքրքրող։ Ինձ հետաքրքրող հարցերից մեկն է դիմահարդարի հետ կապված, սովորաբար հաճախորդները ինչ դիմահարդարում են նախընտրում, դրանք պատասխանի մեր մասնագետները, ձեր մասնագետները այս դեպքում։ Երկրորդը ինչ սանրվածք ինձ կսազա, առաջարկի մասնագետը տվյալ քննարկեն եւ արդեն ես նախընտրում եմ բնական եղունգները բնական եւ արդեն մատնահարդարի կառաջարկի տարբերակը։ Երեք ոլորտի հետ կապված երեք հարց։ Շնորհակալություն, այդ հարցերի պատասխաններն էլ կունենանք։ Մենք ունենք նաեւ մեկ անկյուն, որտեղ բացահայտում ենք beauty ոլորտի գաղտնիքները։ Այժմ ձեզ մեր մասնագետներից որևէ մեկը կներկայացնի իր մասնագիտության որևէ գաղտնիք։ Մենք սիրով կսպասեմ տվյալ մասնագետին, կլսեմ իր առաջարկները եւ հետագայում ինչու՞ չէ նաեւ կարող եմ օգտվել այդ ծառայություններից։ Beauty secret. Մազերը խոսում են դեռ մինչև լվանալը։ Իրական վերլուծություն կատարվում է չոր մազերի վրա։ Երևում է աճի ուղղությունը, արմատների խտությունը, ծայրերի ծանրությունը։ Մասնագետը հաճախորդի մազերին պետք է ծանոթանա նախքան լվանալը չոր վիճակում։ Այժմ տեսնենք, թե մեր մասնագետները ձեզ ինչպես են պատկերացնում։ Շնորհակալ եմ։ Հետագայում ինչպես են պատկերացնում փոփոխության առումով։ Եղավ։ Սպասենք արդյունքներին։ Սպասենք։ Միանշանակ։ Ողջունում ենք մեր ոճաբան Նարինեին։ Բարև ձեզ։ Ջան։ Նարինե ջան, Սիլվին մեր այսօրվա մասնակիցն է։ Ինչպես ես պատկերացնում փոփոխությունը նրա վարսերի հետ կապված։ Անելու ենք սանրվածք, Այո։ Որպեսզի բացենք դեմքը։ Շատ գեղեցիկ սանրվածք ենք ստանալու։ Այո, արտահայտիչ կլինի եւ կբացեք դիմագծերը, ճիշտ է։ Որը իրան շատ սիրուն սազելու է։ Այո, համոզված ենք։ Սպասում ենք արդյունքներին, միանշանակ, վստահում եմ մասնագետին։ Ինչը կարևոր է։ Ինչը շատ կարևոր է։ Առաջնային կարևորը, որ մասնակիցը, թեկուզ հաճախորդը վստահի իր մասնագետին, ճիշտ է։ Տեսնենք ինչ ենք ստանալու։ Գնացինք։ Գնացինք։ Լվանում ենք մեր մասնակցի մազերը։ Լվանալու պրոցեսը շատ կարևոր է։ Լվանալն էլ իր գաղտնիքներն ունի։ You deserve beauty. You deserve change. You need to find the magic of your style. Magic of style. This is your style, magic of style. Find your style, magic of style. This is your style, magic of style. Find your style. Այժմ ողջունում ենք մեր դիմահարդար Արփին։ Շատ ուրախ եմ։ Ես էլ Արփին եմ։ Արփի ջան, մեր մասնակցին ինչ ենք անելու, ինչ կսազի նրան։ Ամեն ինչ էլ կսազի։ Սիրով վստահում եմ ձեզ։ Տեսնենք ինչ աշխատանք կստանանք։ Ամեն ինչ էլ կսազի։ Можем сделать и голливудские, и смоки։ Բոլորին ամեն ինչ Իսկ սազում ինչ ենք անելու քեզ։ Голливудский макияж сделаем։ Անենք գոլիվուդսկի մակիաժ, որը շատ հետաքրքիր կլինի։ Մենք Գեղեցիկ, իհարկե։ Անեմ վերջում։ Արփի ջան, մեր մասնակցին հետաքրքրող հարցերից մեկն այն է, թե հաճախորդների մեծամասնությունը ինչ դիմահարդարում է ցանկանում։ Большинство клиенток предпочитает нюдовый макияж։ Շատ արդիական, գեղեցիկ, Повседневный нюдовый Բնական։ եւ հարսանեկան, եւ ոչ հարսանեկան։ Независимо от праздников. Нюд, нюд, нюд։ Բնականին մոտ ենք։ Այո։ Սիրում են բնական։ Մեր մասնակիցն էլ է սիրում բնական, բայց քանի որ փոփոխություն ենք անում, մի փոքր տարբեր На губы. Այո։ Կատարեցինք հոլիվուդյան մեյքափ, որը շատ Акцент на губы будет։ Այո, շատ հետաքրքիր կլինի, վերջնական արդյունքը կտեսնենք։ Վերջնականը կտեսնենք։ Շարունակիր։ Շնորհակալություն պատասխանի համար։ Այսպես, այսօրվա մատնահարդարումը կատարում եմ ես։ Ինչ ենք անում։ Քանի որ ես նախընտրում եմ բնական, այսօր կանենք բնական մատնահարդարում Չիսկայի հետ միասին։ Գույնը թողում եմ ձեր հայեցողությանը։ Մեր մասնակցին հետաքրքրող հարցն այն էր եղել, թե կոնկրետ այս եղունգների հետ, չէ՞, ձեր եղունգների հետ ինչ կարող ենք անել։ ստանալ։ Ունենք վնասված, կոտրված եղունգներ, փոքր մոտիկից ցույց կտամ։ Մեր մասնակցի եղունգները այս վիճակում են։ Մենք ավելի պետք է գեղեցկացնենք։ Եվ քանի որ դուք սիրում եք բնական, հարդարում կանեմ, բայց արդեն պետք է մի փոքր զգույշ աշխատենք գուտիկուլայի հետ, քանի որ ինչպես տեսնում ենք, անոթները շատ մոտ։ Մատնահարդարում եւ եթե բնական եք ուզում, ուրեմն կանենք միայն լաք։ Լաք չենք անի այսօր։ Շնորհակալ եմ։ You deserve beauty. You deserve change. You need to find the magic of your style. Magic of style. This is your style. Magic of style. Find your style. Magic of style. This is your style. Magic of style. Find your style. Ահա եւ վերջացավ մեր նկարահանումը։ Սիլվի ջան, Շնորհակալ եմ։ ձեր կարծիքը։ Հրաշալի է, կարծում եմ արդեն իմ արտաքինից երևում է ամեն ինչ։ Մասնագետները աշխատել են շատ լավ, դրական աուրա էր այստեղ։ Գոհ եք։ Ընտիր, միանշանակ։ Ի դեպ շատ կարևոր է, երբ մասնակիցը լինում է թեթև։ Շնորհակալ եմ։ Ձեզ հետ շատ հետաքրքիր էր աշխատելը եւ հեշտ։ Նմանապես։ Շատ հեշտ էր, շնորհակալ ենք ձեզ մեզ վստահելու համար եւ մեր եթերը գեղեցկացնելու համար։ Շնորհակալ եմ, ես էլ շատ ուրախ եմ, որ եկա համագործակցքի, շատ հետաքրքիր, լավ, դրական աուրա է այստեղ։ Մնացածին հրավիրում եմ մասնակցելու եւ սպասարկվելու տվյալ մասնագետների մոտ։ Շնորհակալություն, ձեզ ենք սպասում Seven Beauty-ում, մեր նոր ֆորմատում մասնակցելու համար կարող եք մեզ գրել, այնպես որ կսպասենք նաև ձեզ։ Շնորհակալ ենք Սիլվի ջան։ Ես էլ եմ շնորհակալ վստահելու համար։ Շնորհակալություն եւ ցտեսություն։ Ցտեսություն, հաջողություն ձեզ։ Հաջողություն նաև ձեզ։ Magic.